Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի իմ քայլը պատգամավոր Հայկ Սարգսյանի կինը Օլյա Հայրապետյանը, ով գործարար Հայրապետյան եղբայրներից մեկի թոռնուհին է, հղի է։ Չնայած նրան, որ Օլյան իր Instagram-յան էջում վերջին ժամանակահատվածում հրապարակումներ չի անում, ցանցում հայտնվել է հոլովակ, որտեղ նա հղի կարգավիճակում է։ Հիշեցնենք, որ զույգը ամուսնացել է անցյալ տարի։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։